Վույն, սրպո, երեկո, եվ օկուին սրբո ամեն։ Բար գերեկո սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր։ Նախ կցեմ, որ միանակ ինձ եւ անմիջապես տարածեք սպրեց եւ շերարեք այս ուղիղ եթերը, որբիսի բազմահազար մարդիկ դիտեն այս արտակարգ հերարցակումը։ Այն նմանապես արտակարգ է եւ կարող ասել է ասել շարունակությունն է։ Երեքվա մեր խոսակցության շարունակությունն է, որովհետև երեք ամբողջ թեմաները չկարողացանք քննարկենք մինչև վերջ, եւ այսքան պատճառով ես կընտրեմ բոլորը միացեք, տարածեք։ Եթե մենք պետք է բազմահազար մարդիկ այս դեպի հավաքվեն, որտիսի մենք քննենք այս հարցերը եւ այս հարցերը լույսումը ստանան։ Այսինքն իշխանությունները կորվեն, որ այս իրավիճակից դուրս գալու համար Մենք այսօր Հայաստանում ունենք ներքին մարտահրավեր, որը առաջացրել է աղբակույտը քաղաքացիական պատերազմը, եթե մեկը մենակ պատկերացնում է, որ պետք է քաղաքական թվականների պես իրավรา հրաչաններով դուրս գան կրակեն, դա այդպես չէ, այսօր հիբրիդային տեսք կն է այդ նույն քաղաքացիական պատերազմի եւ օջախային ամբոստության, հա հրաπαрақում է, այս Բաղրամյան փողոտայում է, ազատության հրաπαрақում է, այն բոլոր ակցիաները որ նրանք անում են եւ սա կարող է ցանկացած ժամանակ այդ 4000-ից 5000 հոգի որ գրում են, որ այդքան մարդ է ընդամենը հավաքվում այնտեղ, բայց պետք է տեսնանք այս մարդիկ, ովքեր որ առաջացել են այս խարժամուր ովքեր են։ Բոլորը մեծահարուստ են, հա, օլ կրե օլիգարխներ են այս մարդիկ այսինքն ցանկացած մեկին բաղան նրանք կարող են զենքել, զինամթերքել, հենց այդպես բաժանել եւ բոլորը դուրս գան, արդեն Արունա լվիկ դարձնեն, այսինքն ուղակի հարթության մեջ անցնի այս այհավորի վիճակը։ Եթե եթե իշխանությունը համդուրժի այս օջախը, որ նրանք EPENET ամենօրյա այդ բոզբաշը Ես իրեք ձեր ուշադրությանը ոչ ամբողջական պատկերը հանձնելի այսօր եւս մեկ օկու պետք է ձեր ուշադրությանը հանձնեմ ուրեմն խոսքը գնում է երկու ակցիաների մասին որ մեջ նախաձեռնության շարժման ֆյուրոյի ամփոփները իրականացրել են Մայրաթուր Սուրբեջմիազնի մեջ պատմական արթարության եւ եկեղեցու մաքրման շարժման անունից հանդես գալով որպես հիմնադիր այս շարժմանը ես ձեր ուշադրությանը կհանձնեմ մի անձնավորություն, ոմն Մուշե Հակոբյան։ Ընդգում եմ այս բոլոր այս այդ սրիկային բոլորը տեսեք։ Մի հատ նայեք այս մարդուն լավ հիշեք։ Իր Facebook-յան էջնա։ Ուրեմն Տերեզա Ասատրյանին, ինչպես ասեցի 3, իդեպ Գարեգին Բեստահակը նա անմիջապես լրատվական միջոցները, որոնք գրբանային մի, լրատվական այդ կայքերը, հա, Ռոբերտ Քոչարյանի այս աղբակույտի ճաստորեն հենարաններն են, հա, իրենց օժանդակող կառույցներն են, որտեղ ստեր գրեն, տարածեն կեղտիքներ, այսինքն խեղաթուրված ինֆորմացիա տան։ Բնակչությանը կերակրեն ստերով, ինչպես որ միշտ նրանք արել են, այսօր էլ շարունակում են, այսինքն 20 տարի դա կերակրել են այդ ծտերով այսօրեն նրանք չեն դաธารել այսինքն ավելի ջերմերանտ կերպով ավելի այսպես ասած ողջեր շնչված նրանք սпасարկում են բրնապետիկների եւ ուրեմն այս մարտը նմանապես վերջին հայ հայանքներով խուլիգան խոսկերով շնորհավորել է մարտի 8-ը տերեզա սատրյանի 3 եւ թերթերը նմանապես հրաપરાկից սկսած հա Եթե միուս այդ կայքերը ովքեր որ սпасարկում են այն բռնապետության հենասյուններն են եղել եւ հիմա այց ստահակների վերադարձն են յերազում որբիսին նրանք ուրեմն այդ կերակրտաշտից աննթատ օգտվեն որովհետեւ նրանք գիտակցում են որ մի օր պետք է քապելիք դառնան այլևս հանրային պահանջ չլինի այսպես Քի սկայքերի, այսինքն դա պատեգեկատվական համակարգ է, որ գործում է եւ որը հիմնադրել են նախկինները։ Ես նկատի ունեմ ռոբասերժական, բանդիտական ռեժիմ, ավազակապետություն։ Հիմա այսօր ես կuzեմ ծեր ուշադրությանը հաննել այդ երկու ակցիաները, եւ կարծում եմ, որ իրավապահ մարմինները, որոնք ներկայացնում են Արմավիրի մարզը, մասնավորապես Վաղարշապատ քաղաքում, հա, այս բոլոր Իրաբապահները թող այսօր ականջները իրենց բացեն եւ լսեն Տեր Սահակ քահանա Գալացյանի խորդորը։ Քանի որ ես իրենց ոչ թե զուշաշանում եմ, ես իրենց ահ եմ տալիս։ Ահ եմ տալիս այն իմաստով, որ ես իրենց հանցագործությունները, եթե նրանք պարտակողներ ունեն, որոնք ծածկել են, հա, այդ աչքեմ փակել եւ այլըն ժողովուրդն էլ համdurjելա խելոք հնազանդ 20 տարի ընթարկվելա անօրինականությունների։ Ես միջազգային հանրությանն եմ հանձնելու փաստը, կոնկրետ, շատ կոնկրետ։ Մարտը նույնիսկ ինձ ասում են, որ գրառում են արել, որ սպանելու են Թերեզա Ասատրյանին, մեկը ասել է, որ եթե դուք շուտ չգնայեք, այդ ակցիան շուտ չդադարեցվի, չդ մենք սպանելու ենք, այսինքն ֆիզիկապես մահվան հոտվացով։ Չէ, մարտը ահաբեկում են, նախորոք նա ասում է, որ ինչ պիտի նա անի։ Տեսեք, Ուրեմն ես ձեզ եմ ահ դալիս, որ դուք դա տարանի առաջ է կանգնելու ուշ թեկանող։ Իրավապահներ, քանի որ արմավիրի մարզը ես ասեցի, սա բացահայտված արդեն, որ կծիկ է։ Այդ կծիկը ղարեկին բե পোরնիկի գրպանում է գտնվում եւ իր հարազատ իղփոր։ Հիմա ես ձեզ իր իղփոր մասին տվյալներ եմ տալու։ Օ՜, դուք պետք է այսօր ուղակի տեսնակ ձեր Կաթողիկոսի այդ Էջմիածնեցի ժողովրդին եմ դիմում։ Ճակերտավոր Կաթողիկոսի իրական դեմքը եւ էությունը։ Իր հարազատ իղբայրը Ներսեսյան Գևորգը ուրեմն արբամոլ է։ Սա ընտանիկն է։ Այսպես Ներսեսյան ընտանիկների մեջ այս մոլությունը, այս մեղքը, հա, կարելի ասել ստոդոմական մեղքն է, որը ցայտուն դնում եմ ձեր առաջ եւ այս մեղքի հետ համdurջել նստել այսպես ասած կாரեկցել հաշվի նստե վ այնակ տարակում են այդ մեղքով դա գործ չունեն եկեղեցական կյանքը ի՞ կարող համdurջել այսինքն այն մարտիկ ովքեր որ հավատացյալ են իրենz համարում քրիստոնյա են համարում եկեղեցու առաքելական հետևորդներն են իրենz համարում խնդրում եմ տարածեք սփեկ եւ չեր արեք այս ուղիղ եթե իրամուք չունեն հանդուրժել նման բանը։ Ուրեմն ինձ հայտնեցին, որ մայրաթոռում ամտեծված հոգևորականները, այն քերականները, որոնք цаծեր ճաշտոններ ունեն, հա, բեղային ձեռնադրվել ասեն, կամ սարկավագեն, կամ չգիտեմ։ Վարդապետ են երաշուանքների մեջ ուզում են եպիսկոպոսություն ունենալ, ուրեմն պետք է շնանան։ Լսեք ուշադիր։ Ներսիսյան Գևորգի հետ եւ Ներսիսյան Գևորգը հանձն է առնում, եթե նրանք իր հետ ուրեմն այդ շնությունները անեն, ինքը գնալու է Գարեգին ի մոտ, իր եղբոր մոտ եւ իրեն ստիպելու է, խնդրելու ինչի անելու ու չգիդեմ, որปիսի նրանց պաշտոնտա կամ Ձեռնադրի եպիսկոպոս։ Եվ այս պիսով Էջմիածնա մեջ ես շատ мәղ մեմ արտահայտում, երբ ասում եմ բարդակ խանական բարդը, իրականում սա Սադանայի ворջը։ Նունիսկ աբազակա ворչը ասելը դա շատ մեղ պետք է հնչի սադանայի ворչն է դեպեր են այնտեղ դիվային կանոններ են հաստատել եւ այդ դիվային համակարգում նրանք իրենց կոչում են եգեգեցականներ այսինքն տեսեք սپانությունը ասում է պիտի անենք սپانությունը ինչի համար է սپانությունը ակցիայի համար խաղացուցարարներին այս ցписок օգում են չեզոքացնել պայքարի አስբարեզից հիմա ես հարց եմ տալիս Նիկոլ Փաշինյան հայաստանի հանրապետության իրավապահ համակարգի բոլոր պատասխանատու անձեր, հա ղեկավարները այս կառույցների դուք ինչի մասին եք մտածում ինչպես պարտահում ե որ հայաստանի մեջ ինչ որ մի առանձին մարս կամ քաղաք ապրում է հատուկ գարեկին ռոռնիկի գողական օրենքներով, կանոններով։ Այսինքն երկու եղբայր այնտեղ կարողանում են այդ դիվիժինները անեն, հա։ Ինչպես ասեմ ձեզ, որ ձեր գլուխը մտնի, ինչպես է պատահում, որ այսպես ստահակները, այսպես ռոռնիկները, այլասերված ամբարո մարտիկ, հանցագործները, բացահայտ հանցագործները նրանք իրականացնում են այնտեղ ահաբեկչական օրը ցերեկով գործողություններ։ Իբրեպտի հավատացյալ են, հավատքի մեջ իր են իրենք, խորը աղոթող են, մեծ պահոց ժանուն, որ ասում աղոթեք, խանգարում եք աղոթք անենք։ Ուրեմն տեսեք, ի՞նչ է իրականում կատարվում։ Սիրելի ժողովուրդ, միթե դուք Ձեր այդքան դրել եք, չգիտեմ, միամիտիտ է, կամ Ձեզ լրիվ չեք հարգում դուք։ Դուք, դուք պատի հասկացողությունը նամուս, تاسو ունեք դուք դուք դու, ունեք այդ մարդեակի հա ինքնասիրության հասկացողությունը եթե ձեզ համար պատիվ է ելում ձեր սուրբ քահաղաքի մեջ նման բացծություններ որ օրը ծերեկով իրականություն են դառնում եւ ձեզ համար անդուրժելի է որ խաղաց ցոցարարներին ձեր հայրենակիցներին կարող են մեկը կարող է սպառնալ ահտալասելով մահ կտան կսپانենք դանակը քաշենք կայրենք վրան եւ այլն եւ այլն այլ, կջարդենք կփշրենք այդ բարձրախոսը որ ահագին փող արջի հա ո՞վ է մճարել ուզում եմ հարցնել էլի նիկոլ Փաշինյան իրավապահ համակարգի պատասխանատուներ ինչի՞ չէ կարող դու կարգ ու կանոն հաստատելես մարզի մեջ Ով եղան այս սպորնիկները, այս ղեկավարները այնտեղ այդ փոքրիկ շնիկները, որ նստած են այնտեղ ռոբա սերժական բանդիտական ռեժիմի լկտի спасаркуներն են։ Ովքեր են դրանք։ Ովքեր են այս հացագործների, այս օբորոդների, պագոններոց, ովքեր են դրանք։ Որեմն ցիների ժողովուրդ, խնդրում եմ տարածեք, սրբեք եւ ճերարեք այս ուղերձը։ Մենք քաշելու ենք իրենց ա կանջներ, բայց այլ ճանապարով ես կհաշվեմ ականջեն։ Այսինքն ինձ համար միևնույնն է այլևս։ <coughs> Ես բոլոր դեսպանատներին անխտի։ Այսպես ぼзбашեմ ես եփելու այստեղից, որ Ռուսիաստած ավելի ոք կաժիցա ոչ ոք։ Որտեղ դուք չափը կործսելեք, անցելեք, դուք մոռացել եք ընդհանրապես, որ Հայաստանի հանրապետության հայր քաղցին անկախ պետության մեջ ունի իրավունք ունի իր ցանկությունը ունի խոսքի ազատությունը այս ամենը ոևեբը մեկը չի կարող արգիլել հա ամենը ամրագրված է գործող քես կեղծիկներով ընտունված որวะ սահմանադրությամբ եւ դու փորձում ես այդ սահմանադրությունը տրորել այսինքն սահմանադրությունը ով է սահմանում գայրագինն է Նոր ճամանադրություն է գցել այդ Արմավիրի մարզի մեջ, մասնավորապես Վաղարշապատում, առաջ դուշոնկա բանը, անունն ինչ էր, Մանվելը։ Ինքներ գցում, հա, Գարեգինինել սկուտեգու վրա մատուցում ես։ Գողական օրենքները, որ նայել իրեն նայելով օրինակ վերցնի։ Սրանքա եւ այս սրանք են, սրանք են այս խաղակը։ Հիմա Գարեգինն փոխարինեց Տուշոնկային ամբողջությամբ, հա, ինքն է հիմա Տուշոնկա դառել այնտեղ։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում, Թավշյա, ոչ բռնի հեղափոխության, ես արդեն եգնանքով եմ դա ասում։ հեղ, Այդ հեղափոխությունից հետո ինչ է կատարվում այստեղը։ Ես չեմ մտածում, որ այս աստիճանի կարողի լկտի լինել իշխանությունը արմավիրի մարզի, հա։ Քրակապետը Եթե այդ աղջիկը շատ կներեք իր տրուսիկները միայն կամ չգիտեմ ի՞նչը ծծկալները պիտի գնա խանութներից թանգանոց առնի հակնի արդեն ստիպում եք ինձ այդ աստիճանի բաներ խոսամ բայց չի կարողանում քաղաք ռեկոբերացիա թող հրաժարական տա ես ի՞նչ է մանկապարտեզի այնտեղ մանկապարտեզին մենք մենք Մաղա պարտեզում են գտնվում։ Պարոն Փաշինյան, սա ի՞նչ է, սա ի՞նչ երկիր եք կառուցում։ Ինչ երկիր եք՝ դուք կառուցում հիմա։ Դուք քույլ եք տալիս ամբոստները այս, հա, ընդվզող քոչեցյալ այդ։ Ինչ ընդդիմություն է, դրանք բացահայտ հանցագործներ են, որոնք համանادرական քաղաքի տապալմանը հենց այսօր պատրաստ են ամեն քայլի։ Եվ դուք հանդուրժում եք։ Ես համարում եմ սա կամ ներքին պայմանավորվածություն, շատ կներեք կամ թุลամարդություն որտեղ 24 ժամվա մեջ այդ հարաբարակը այս բոլոր տեղերը որտեղ որ, որ դրանք հավաքվում են այս մարտի պետք է մաքրված լիներ արդեն վաղուց այսինքն միթե կամք չկա եւ հայաստանի այս սեր բերետավոր ներկահազարումի բանկը հա զիբիլ կա որ ստեղծել է ռոբերտ քոչարյանը սերժը այդ մենակ լեոն պետր, պետրոսյանի ժամանակ չա դեմոկրատական վանո սիրիադեգյաննի օրոք մենք ունենք ժշմարիտ ոստիկանական համակարգ եւ ես հպարտ եմ եղել որ Հայաստանում այդպես քաղաքակիրթ ոստիկաններ երիտասարդ աղջիկներ կան նույնիսկ օրենկար ոստիկանը հարգում է մարդուն սա ի՞նչ է սա ի՞նչ է դուք դարձնում հիմա այս ոստիկանությունը կամ չունի մակրելու հանցագործներ որոնք ծարս քաղաքացիների կյանքն են փաստորեն վտանգում Եթե բաղը զենք բաժանվեց այնտեղ։ Դուք է տեղյակ չեღա գişեր օրով Վազգե Մանուկյան, Բիձեն, իրա ուղեգի մեջ մցրին, հայ այդ սատանեկը, որ կողքերն են ֆռում։ Որ ինքը պետք է զենք բաժանի եւ պետք է մարդկանց բացադրի, որ դուք պիտի կրակեք, ցանկացած մեկի վրա, պիտի զողտակ, մարդկանց պիտի սպանեք, դեստաբիլիզացիա, այսինքն ամբողջովին Հայաստանը հունից մեջ հունից անեք, որբիսի սա պատճառ դառն�ենք եւ պայմանավորվածություն ձեռք բերենք ռուսաստանի հետ ռուսաստանը մտնի այնտեղ կաքու կանոն հաստատելու համար βέρջը իշխանությունը մեզ կտեղու վրա տա կարող է այս սցենարն են իրենք ուզում իրականացնել ուրեմն իշխանությունը կնածի իշխանությունը պետք է արտանանա թե՞ չէ իրենք այս իշխանությունը կկորցանեն կորցանելով այս ես ոչ թե իշխանության դառնեմ Իշխանությունը կորցանելով նրան կորցանելու են հայ ժողովրդին։ Ես մեր ժողովրդի, մեր քաղաքացիների շահն եմ պաշտպանում այստեղ։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, արթնացեք, զարթնեք, ինչպես ասում են, զարթնի լաո, հա, մերնիմ քիզի։ Այս ն է հիմա, պիտի զարթնեք դուք, սիրելի ժողովուրդ։ Այն մարդիկ, ովքեր ի վիճակի չեն երկիրը կառավարել, օնակ է, է չմիածնում, հա, այդ աղջիկը։ Թող գնա իր տունը։ Եթե նա չի կարող քաղաքապետ կա, կա լինել, եթե չի կարողանում այս մարսպետը, չգիտեմ ով է այնտեղ, որ ստահակն է այդ մարսպետը։ Ո՞վ եղավ Գևորգ Ներսիսյանը, ինչու՞ գյուղապետ է, հա, որը վեճնի գյուղապետ է, նույնիսկ ամենայն հայոց են իրանացոն, որտեղ երբեք այնտեղ ընտրություն չիննում, միշտ ինքն է։ Մինչև Սադկելը, այդ արվամոլ հարբեցող pornik-ը, մինչև Սադկի գորբագորնինի գոր գոր պետք է իրեն հանդուրժենք։ Այսինքն ի՞նչ է։ Մեսսբրեդիերշիքների տարածքա դա։ Ո՞նց հասկանանք Հայաստանի մեջ ի՞նչ է։ Սիցիլիական 마ֆիա արդ են։ Արդեն պետք է գա <coughs> ուսանելու Հայաստան, հա։ Ես համարում եմ համցանքը մեծ է իշխանությունների, շատ մեծ է, անչափ մեծ է, որտեղ ես չեմ առնչվել, այսինքն մենք պայքարը ստեղից սկսել ենք, թեժացրել ենք, բացատրել ենք, փաստերը ել են, ամենը արել են։ Անցավ կոնկրետ հարթակ որպես իրականություն, հա? Երկու ակցիա են կարել, տեսեք ոնց են ցարսապել իրենք։ Շատ, այսպես ասած, մի կողմից դա շատ լավ նշան է, մի կողմից սա վառը ապացույցն է այն փաստի, որ Գարեգին ստահակը uğակի ցայտոթի մեջ եւ չգիտի ինչ անի։ Չգիտի ինչ անի։ Անդեղանելի վիճակ իրա համար ստեղծվեց։ Բայց քանի որ այնտեղ իշխանություն չկա, հա, ես ո՞նց եմ հասկանում, քաոկապետին նա բանիտեղ չի դնում, այսինքն գուցե եւ կերակրում է։ Ես չգիտեմ, նա պետք է ստուգվի։ Դա պետք է ստուգվի։ Քաոկապետը ու՞ր է։ Քաոկացիներին ասում են կսپانենք, ես քաոկապետին ի՞նչ է։ Այս հարցը չի մտահոգում։ Եդ որի կառակում բեսպրեդիլշիկները այն ինչ ուզեն կանեն վաղը։ Ի՞նչ մտածում որ վաղ իրանքը բռնաբարեն։ Հանկարծ։ Մեկը ցանկանա այն բանը անել այդ բեսպրեդիլշիկները։ Ես չեմ հասկանում, դուք բացադրեք այս այդ ոստիկանությունը այնտեղ ինչով է զբաղված։ Ես հասկանում եմ որ լափում են, որ գարեգինը դրանց լափեցրել է որ գարեգինը այս ազգային անվտանգության ծառայակիցներինն է լափացել այնտեղ բոլորը սնվում են իրենից եթե այդպես չլիներ իրենք կտրուկ գործողություններ կիրականացնեին ոչ թե ցուցարարներին խեղճ կնոջ վրա այդ Թերեզ Ասատրյանի վրա ինքը ոստիկանական, չգիտեմ, ազգային անվտանգության ծառայության ոստիկանական 5 ավտոներով շրջապատեցին որբիսի իրեն տանեն Ոստիկանատուն հարցակննության։ Ինչի այս խուլիգաններին ովքեր որը։ Այնտեղ խujանություն են արել, հա, ծեծ են արել, հարվածել են գլխին։ Թամել Արզումանյանին 5 անգամ գլխին խփել են։ Ինքը ինձ ասեց։ Ինչի մարգացել են գետին։ Ինչի այդ ոստիկանները այս մարդկանց չեն ձերփակել, բեմն չեն յետարքել, չեր հանցակննել։ Ես այդպես եմ հասկանում, որ դրանց հետ պայմանավորված են, իրանք էլ լավ ճանանջում են, չէ՞, նույն քաղաքի բնակիչ են։ Փոքրիկ քաղաք է, գյուղա։ Ոչ թե քաղաք կասեի։ Եվ լավ փողը կերելա, տਾਕից իմացելա որ ճամինիչ պիտի լինի, իրանք էլ շատ լավ իրազեկված են եղել ակցիայի համար, որտեղ մենք հրափարակավ ասել են, ենք, մենք մուտ գործ չենք անում, մենք սադանայություն չենք անում այնտեղ, որ մենք թակուն պահենք։ Մենք ասում ենք այնիշու որ մեծ սրտում կա այս կաթողիկոսը որը անունով է կաթողիկոս եւ այդ անունի համազայն նա սատկել է մեռել է, է ազգի համար գոյություն ունի իսկ իրականում սադանայապաշտ սուրբ հոգու դեմ հայ հայող մի սոդոմական մեղկերով տարապող մի անարակ է այնտեղ Գորը հանցագործ է բազմաթիպ հոտվածներով այս մարտուն քրիական պատասխանատվության կարելի է ենթարկել եւ կարծում եմ նույն ու երկու եղբայրներին այդ բուրժոին Եզրաս arczepiskopos Nerzisianin, Խայտարակին այդ մանկապիղծ Պորնիկին եւ այդ խուլիգան հարբեցող այդ անգրագետ բան հանունի՞ չէ Գևորգ Ներսիսյանի։ Այսինքն սիրելի ժողովուրդ, սա ի՞նչ է, սա խեղկատակություն է։ Մենք որտեղ ենք գտնվում։ Հիվանդանոցում են գտնվում, ի՞նչ իշխանությունը միջոց չի ձեռնարկում։ Ուրեմն այս թակավորությունը, որ հիմնվել է այնտեղ, այդ Սադանայի թակավորությունը, հա, որտեղ մեկը ինձ ասեց, «Աս Գարեգին, այնտեղ թակավոր է, ախպեր, բա ի՞նչ ես ուզում դու»։ Մեկ էլ խոսում եմ, ինձ تنس բանը ասում։ Դու ոսմես ուրիշ ձեբլինի։ Ես չեմ հաշվանում։ Գիտե՞ք, ես ապրում եմ Եվրոպայում արդեն քանի տարի։ Ես չեմ հաշվում։ Էսպես բաներ ես չեմ հաշվում։ Ես մտածում եմ մի բան, եթե եղել է հեղափոխություն, հեղա, օրենքը պետք է գործի բոլորի համար։ Հավասար պետք է լինեն մարդիկ օրենքի առաջ։ Օնտրովի չի գործել օրենքը։ Օնտրովի գործումա օրենքը խեղճերին համար, իսկ ուժեղները օրենքը իրանք են, հա։ Այսինքն Գարեգի նկարը մարտս սպաննի, երեք ասացի։ Եվը սպանել է։ Եվը սպանել է։ Վերջերս Սեփու Խարքեպիսկոպոս Չուկյանին սպանեց, այն աշխար օղարկեց։ Ինչ չէ, excommunication են անում։ Ես ըստա եմ, որ հարազատները ցույլ են տալու։ 5-4 15 գտնեն։ Ոչ մի կորոնավիրուս չի եղել մոտը։ Սա տե դա բացահայտ։ Այսինքն մարտը զբաղվել է սپانություններով, մի շարք սپانություններով է զբաղվել։ Մարտը ոչ մի այս սپانություններ է արել, տոտալ քալան է իրականացրել այնտեղ։ Այսինքն ով է նստած այս աթոռի վրա։ Դուք հասկանում եք ընդհանրապես 파론 Փաշինյան, դուք ի՞նչ եք անում։ Դուք հանդուրժում եք մապիոզին մարտա սպանիին մարտակերին հոգե սպանիին որ արելա այս եկեղեցու հետ այն ինչ որ նույնիսկ չկարողացան լեկթեպորը չկարողացավ այդ բանը անել ադապթյուրքը չկարողացավ այդ բանը անել մեր եկեղեցու հետ ես այդ մարդկան սուր բաղը պետք է հրճակեմ Որտեւ դրանք չեն արել այդ վնասը չեն հասցել ինչ որ արել է Գարեգինը։ Իս դու Գարեգինին հանդուրժում ես։ Գարեգինը կործանել է այս եկեղեցին, չկա եկեղեցի, իրենը ժողովրացեք։ Մොරացեք, եթե դուք չմտնեք այնտեղ, թափով։ Եվ ոտների տակ չառնեք բոլորին, եթե որ դուք չեք անելու այդ բանը, եթե դուք չեք անելու այդ բանը։ Верչը։ Գիտեք ինչ է լինելու, փողոցներում կрақոց է լինելու այս ռոբա սերժական բանդիտական ռեժիմը, որ կերակրում է խորովածներ է տալիս այնտեղ գարեգինը, շամպանյան նռանգինյով է խմածնու, որ դրանք այնտեղ քեֆ անեն, ուրախություն անեն։ Մայրերից այսօր եթերը լսեք, ես այսօր շնորհավորելու ոչ մի բան չունեմ կանաց։ Հայաստանի մեջ ինչ շնորհավորանքի մասին է, ծաղրա է։ Գարեգինը շնորհավորում եք անած։ Թող իր պորնիկներին շնորհավորի, իր հապորինի կանաիք այդ գերեք կին ունի չգիտեմ իր զինուհիներին ողջնորհավորի անարակներին զանազան փողոցային ումեդ որ ու շնանում է հա այս ի՞նչ է դրանք ասում եմ պիտի վեր չգիտեք ինչ են լինելու կրակելու են կրակելու են եթե դուք դա չանեք Գարեգին այս բանը էփում է ճաշը։ Բաղը գրակում իրանք իշխանությունը կբեկանեն։ Իրանց համար կարևոր չի է 100.000-ը մարդ վաղը սپانեն, իրենք թկած ունեն։ Հայաստանում նույնիսկ եթե 10.000 մարդ մնա, նրանք կծախեն այդ Հայաստանը Թուրքի։ Կծախեն։ Ձեզել կծախեն, ստրկությանը ու կգնան իրենք, կղզիներ կառնեն ու կապրեն Շեխերի պես։ Եվ դրանից դրանից ծվում նաև Գարեգինը կլինել մեչեդ կդառնի, մսկիթ կդառնի, Էջմիածինը գլխավոր մսկիթը կլինի Հայաստանում, դրանով կվերջանա ամենը։ Խելքի եկեք, ժողովուրդ, խելքի եկեք, ով որ այս շարժման հանկարծ որ։ Բերանից ավել pakas բան ասեց, ուրեմն տվյալ անձը կամ Թուրք է, հայկական անզնագրով, կամ այս ազգի ճշնամին։ Ես այստեղից հայտարարում եմ։ Եվ այս մասին ես իրազեկելու եմ բոլոր միջազգային կառույցներ եւ սկսելու են դեսպանատնին ընդամենը մեկ շափատն են տալիս իշխանավորներին որ դրանք կորվեն եւ սկսեն վերջապես քննել տեսնան ի՞նչ է կատարվում այս խաղագիմիջ։ Ի՞նչ է կատարվում այնտեղ։ Օրոցերեկով մարդուն ասեն քեզ կս կս կսպանեն։ Եվ կսպանեն իրենք որտեվ իրանք վստահ են որ որևէ մեկը չի բռնվի ներսես arczepiskopos Pozavalyan-ից սپانելա Գարեգինը սپانելա տվել եթե ինչ տածկեցին այդ գործը ներսես arczepiskopos Pozavalyan-ը սپانոցունից հետո քանի քաղանաներ որոնց գլուխը կերილ եննա թվակին ի՞նչ Այսինքն մարտը սպանությամբ ամեն այլանդակությամբ ես չեմ խոսում արդեն այն ինչ որ կին կար որ հավաքումիջ տան պատմություն կար տան մեջ որ կախվել է բայց յան կախել են ինքը չկախվեն Այսինքն այս մարտը հավատացյալն է նաև սպանել արքեպիսկոպոս լինելու վա Այսինքն ինքը թաղված է ամենածանրագույն հանցագործությունների մեջ դուք Ասում եմ Սատանան Գարեգինից հետո է ծնվել։ Սատանան Գարեգինից հետով առաջաց է առաջացել։ Սատանայի հայրը Գարեգինն է։ Եվ դուք հանդուրժում եք այս բիսի։ Կեղտին, այս բիսի տականկին։ Ես չգիտեմ անոն չեմ կարող տալ։ Ես չեմ գտնում անուն, որ տամ։ Եթե դուք սրանից հետո ինձինչ ես չեմ ապրում այլևս Հայաստանում ամեն օր փարք եմ տալիս աստծուն որ չեմ ապրում որտեղ ես տեսնում եմ Սարսափելի բաներ 20 տարի ես ամեն օր ուժիսների ֆիլմն եմ նայել երբոր միացրել ե Հայաստանը դուր եдем քաղեն բայց ես, ես երեք տարվա մեջ ես տեսա այս apartcunk վերջը տեսա ինչ եղավ Այսինքն ինչ է սա նշանակում Իշխանությունը պետք է բացադրություն տա Բացադրություն պետք է տա ես նորից եմ բացադրում քաղաքական ուժ կա որը ի վիճակի է գալու հանելու այս կացությունից այս երկիր թող հասնեն իշխանությունը այս ժամանակ այդ քաղաքական ուժին խոսքը հայազգային կոնգրեսի մասին է թող հանձնեն եթե չեն կարողան ու թող առաջին նախագահային առաչարկեն գալ իշխանությանը ո՞ւ համզն են եթեի վիճակի չեն ռեկոբարել երկիրը ինչքան կարելի է համբերել այդ բանը ասելու համար մեր համբերությունը արդեն է սպառված է ես միայն մեկ բան եկ տեսնեմ որ այս երկիրը ձեռից գնացել է հունից գնացել է վակխանալյան բացահայտ Այնտեղ քաղկատիական պատերազմ է տանում հիբրիդային, հա դուք դա չեք տեսնում որտեղ քրակոցներ դեռ չկան փողոցում արուն դեռ չի հեղվում բայց շուտով դա լինելու է այսօր մարտի 8-ի 2021 թվականի օրը հիշեք տեսակի խոսքը հետո կասեք մարգարեություն ես մարգարե չեմ քավլիցի չեմ վերագրում որևէ բան բայց ես իրապես մարդ եմ ես վերլուծում եմ իրավիճակը եւ տեսնում եմ ինչ է սпас Այսիկա ուշքի չգալու պարագան սա է լինելու։ Ես համարում եմ, որ այսօր ուզային կառույցները պետք է ունենան վճռականություն։ Եթե չեն ընդհարքում Փաշինյանին, ուրեմն Փաշինյանը չկարողանում իշխանությունը։ Այսպես ասած, իրականացնել։ Հայկանց հատ ասում է ժողովրդի իշխանությունն է։ Բայց սա վերացական խոսքեր են, ե կոնկրետ բաներից են խոսում, պարոն Փաշինյան։ Ինչ ժողովրդի մասին է խոսքը։ Թերեզ Ասատրյանը ժողովուրդ չէր, այս մարտիկ ցույցառները 200 հոկոցաբերին, դրանք ժողովուրդ չեն։ Այս մարտիկ ովքեր են։ Մարսից են եկել, թե Հայաստանի հանրապետության քաղաքացիներն են, առաջնագծում են հեղափոխության օրերին։ Սա տարեցին ձեզ Այսով որ դուք եկել եք իշխանությանը, դուք իրենց պետք է նաև շնորհակալություն հայտնեք։ Եվ ի՞նչ է, նրանք հայտնվեցին 3 ፓստորեն, 3 չառաչորը։ Մտ thinking կիրակյորը։ 3, հա, 3-եր կիրակի, արդեն մռացել եմ ես։ Հայտնվել են այսպես մի անելանելի վիճակ։ Մենք շարունակելու ենք այս քնիդը չփակվեց։

Եվ ես տեսնում եմ, որ դու հասնելու ես երևի Աստված կամենում է, է, որ դու այդ աստիճանի լկտի անձես, շփացած։ Այդ աստիճանի դու հրեշես, որ երևի Աստված չի ուզում, որ դու քաղաքակիրձ ճեևով դուրս գաս։ Երևի Աստված ուզում է քեզ սپانեն։ Դիլին դիլին անեն, չգիտեմ։ Այդալինելու, քեզ դայա սпасում βέρջա։ Եթե դու չանես այն բաները, մի որ կգա, որ մի քենտ մարդ կգա այնտեղի մեջ, դու չես մտածում որ քենտ եք կան։ Մարտի կան, որոնք ինչպես ППԾ գունդը գրավեցին, դու չես մտածում որ այդպես մի խումբակ կստեղծվի, մի նոր ասսալակ կլինի, որը մաքրելու է քես, ով եղբորն է մաքրելու, եւ այդ սափորնիկներին մաքրելու է։ Չես մտածում այս մասին։ Ուրեմն սա էմոցիոնալ ելույթ չէ։ Սա հավասարակշռված, ճափված, զեվված, դրամաբանված ելույթ է։ Եվ հիմնված փաստերի վրա։ Հետևաբար ես 1 շափատ եմ տալիս ժամանակ ո՛վ իշխանություններին, Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ ին իր ընդհանականերին որ դրակ սկսեն զբաղվել բաղարշապատով ար հասարակարմավիրի մարզի մեջ այդ տվյալի խազին մի հատ կանչ են այդ կորյուն ներսիսյանն ովաննա ավղան հովսեպյանը հա կաշարկով գարեգին բի տելադրանկով իրեն նշանակել է այնտեղ տվյալխաս արմավիրի մարզի մեջ որը գարեգին գարեգինի հարազատ եղբոր geverk այդ արպեցող արվամոլ gevork nersisiani գորթին է ուրեմն այնտեղ սպրուտ է թե շատ հմուտ լինել, շատ խելացի լինել, որ չհասկանալ ակնհայտ է դա, հա։ Ինչ է կատարվում։ Ձեռը ձեռն են նմանում, երկու ձեռն են ասում, այսինքն երես են նմանում, այս է։ Իսկացությունն է այնտեղ։ Մեկը չհամարցակի ծպտուն չանի այնտեղ։ Ակցիայի հաջորդ ակցիայի ժամանակ, որ ասեն աղոտք եք խանգարում, դուկ դուկ ողորба, այ փորնիկն է։ Այ այլի ասերված շանշան ворթիկ դուք ում շներն եք որ դուք աղոտ քանեք շունը կարագայչ մի ազնում աղոտ քանի ավելի անտունելի աստված աղոտ ընտունի ցանկացած փողոցային շանը քանստե ձեր աղոտը դուք մարդ չեք դուք սատանաներ եք մարմնի մեջ դեվեր եք կատարյալ դա լի զգոհորդ։ Եկեք մենք այս բոլորը դիտենք, որ սառնակություն ունենալով միաժամանակ դիտորթի դերում չլինենք, որտեղ ես ձեզ ասեցի, դիտորթի դերին մեջ մնացողը վերջում կհայտնվի շատ լրջագույն փաստի առաջ, սպառնացող իր կյանքին։ Եթե որ ձեր փողոցների վրա կսկսեն վազվզեն մարդիկ զենքերով և կռակելու են։ Հետո չասեք, վայ, ես ինչ եղավ։ Սրան է հասնելու։ Հասնելու է դրան, այսինքն էս աղբակույտը նրանք պատրաստ են։ Պատրաստ են սփանելու մարդկանց։ Պատրաստ են քաղաքացիական պատերիազմի նրանք պատրաստ են։ Պատրաստ են, որ թուրքը գա Հայաստանը կը մտնի, պատերիազմ նորից կը լինի։ Նրանք պատրաստ են ամբողջ Հայաստանը նվիրել թուրքին փողի դիմաց։ Ամենիցին ընդունակ են այս մարտիկ։ Եվ եթե Փաշինյանը պետք է խախացնի այն բանը, որ օրենքով պիտի անեն, ո՞ր օրենքով պիտի անես, Փաշինյան ջան։ Շատ ներեղություն, այդ ո՞ր օրենքով դու արեցիր, որ Արմավիրի մարզում բեսպրեդիելա գործու։ Ասա ինձ այդ օրենքը ես հասկանամ։ Ինչ օրենքի մասին է խոսքը։ Անցումային արդարադատության իրականացման Պարագայում մենք չենք խස්նի այսօրվան։ Եթե մեղադրյալների այս հատվածը, հա? Ժողովրդի մի հատված մեծadrial որպես պետք է net grabեն։ Ոչ մենակ մարտի 1-ի գործով եւ հոկտեմբերի 27-ով բազմաթիվ նաեւ տնտեսական հանցագործությունները, որոնք այս տարիների ընթացքում քաղաքական կաղաքակ, սպանություններ եւ այլն ինչ։ Ոչ մի գործ չի բացվել այս տարիների մեջ։ Ես շատ լավ գիտեմ ոնց են դատավորներն աշխատել, փող են տվել, ասել են փակ գործ։ Դուք հասկանում եք, սա ձեր ասածը լոգիկ չէ ծիծաղ էի մտ առաջացնում ես խոսեցի ալիս սողոմոնյանի հետ ինձ ասաց տերային նրանք ուզում են ամենի չորենքով անել ո՞ր օրենքով օրենքը 1 է առաջին օրենքը առաջին օրենքային է որ բոլոր մարտիկ հավասար լինեն այդ նույն կոչված օրենքի առաջ բայց եթե ենտրովի է, է գործում այսինքն մեքա այս օրենքի չի ընթարկում, իսկ Մյուսը ամբողջ խստության պատժում է, կապությամ նոխազ է դառնում ፓստորեն։ Դու կարող ես հավ գողանաս եւ գնաս տարիներով բամտում փթես, իսկ Մյուսը միլիոնավոր դոլարներ գրբանի, ոնց որ Գարեգինը Եզրասա կոնկրետ ասու. է ասում։ Ոնց որ Բենդլի Նավասարտ Կճոյանը, Պարքե Մարտիրոսյանը, որը զենքից էլ, զենքի վաճարկով էլ ազбавվել այդ փլեշի հետ էլ տարբեր կեղտոտ գործերի մեջ է Այսինքն մեկը կարա Տեր Մեսրոբ Արամյանը 7 միլիոն դոլար հաշիվը փող ունի շատ ներեգություն Տեր Մեսրոբ որտեղից դու Ես հիշում եմ ինչ կոսոդ մի հատ կոստյում չունեի մի հատ որ գալիս էր մաշված կոշիկներով կոսոց կոստյումով շատ ներեգություն արտահայտությանս համար Տեր հարությունի երես կնոջ տուն այստենց աղөтում էի Հիմա 7 միլիոն դոլար փող ունես, հա, ասեմ, կասի 7 զավակ ու մի ամեն մեկին 1 միլիոն երկու հի դոլար պետք է կտակի։ Բայց չեմ հասկանում քաղանան որտեղից պետք է այդ 7 միլիոն։ Ինչի՞ չունեմ այդ 7 միլիոն դոլարը։ Մի հատ ասա, քեզ դից pakasեն մի բանի մեջ։ Գնանք միասին պատարակ անենք, տեսնակ ով ավելի լավ պատարակի անում եկեգեցում դու թե ես։ Այսինքն, ի՞նչ է սա նշանակում, սիրելի ժողովուրդ։ Օրենքը ընտրովի գործում է, որտեղ գիտեք, ինչի համ առ 7 միլիոն է իր մոտ առաջացած, Սեր Սարգսյանի նախագահության տարիներին ինքը խորթականներ։ Այսինքն, որ ձեր կեղտերը, քաքերը ձեր 1000 ներեւսուն, ես ցածեմ։ Ես դա ծածելու եմ միջազգային գետնի վրա։ Ես հայտարարակելու եմ ձեզ միջազգային գետնի վրա ծով նաև տարբեր եկեղեցիների հետ եմ հանդիպել։ Ես պետք է տեսնեմ։ Պետք է տեսնեմ այս դեսպանատները, ռուսաստանի դեսպանատանն եմ դիմելու անկասկած։ Ուկրաինայի դեսպանատանն եմ դիմելու հայաստանում։ Բոլոր ամերիկայի միացյալ նահանգների, եվրոպական բոլոր երկրների, որ դեսպանատունը որ կա, իրավական պետությունների նկատի ունեմ։ Ռուսաստանը քանի որ իր տնօրինության տակ է Հայաստանը գտնվում, պետք է իրազեկի։ Դու հասկանան ինչ է կատարվում Հայաստանի մեջ։ Ես հայտարարակ եմ անելում, եթե այս շփատཔ་մեջ դուք միջոցներ չձեռնարկեցիք եւ չկանչեցիք այդ Գևորգ Ներսիսյանին եւ ղոր չհարուցվեց այդ վրա, որը կազմակերպիչ է, այս հացագործությանը, եւ չապահովեք այս քաղաքապետ, այս Ջայլ աղջիկես դու։ Չափահովես խաղացույցի անվտանգությունը եւ երաշխիքը չդառնաս։ Այնտեղ որ ակցիաներ ուզած ճափով անենք, իմացեք որ գիրազեկվեն բոլոր միջազգային կառույցները, կսկսեմ դեսպանատներից։ Աբասիկ այսօր այսքանը եւ աղոտկով կվերջացնենք։ Մենք պայքարելու ենք մինչե վերջ։ Մենք հhafteluenk։ Գարեգինին տշելու ենք։ Եվ լավա որ մենք իրեն տշենք, ինքը ջամդամի իրատունը 40 խոսքան չտե դե ինքը վերջը հաշմանդամ դառնա։ Սալյակով մանգա լավագույն դերքում կամ սատկացնեն իրեն։ Միմուտ անկյունում ինքը կարծում ա մենակին կարա մարդ կանց ահաբեկի ասի որ քեզ կ Տեր է ողորմնի բոլորիդ շնորհ քեր եւ խաղաղություն Տիարան Մերոյի քրչին Հիսուսի Քրիստոսի յացին ձեզ եւ ընդամենից յանդ ամեն։ Սուրբ խաչի վաս աղաչիս սու գստեր, զիսովա բրգեսցեզ մեզի մեղած եւ կեցուսցեզ Տեշնորի ողորմութիան բյուրո, ամենակալ Տեր ասված վեր, կեցոյ եւ ողով միապ. Խնդրում եմ միասին աղօթենք։ Պախբանյաց մեծ Քրիստոս Աստուած մեր ընتوانյա Սուրբ եպաթվագան խաչիոտ կոյի խաղաղության բրգիա։ Եվ ազատյա հերեբելի վաներեբութի շնամիած ամենայն ոգից հիմանդության նեղության եւ portsության արժանավոր յաղողութիան փառաբերելով սկսան تۆ որ գով تصպոկույթ այժմ եւ մի շիվավիտյանս հավիտենից ամեն աստված մեծ է սուրբ ոգին մեզ առաջնորդ է եւ քրիստոսը իր եգեղեցին որը առաջինն է հիմնել որպէս առաջին քրիստոնյաск տատեբոսի եւ բարդոգոմոս արաքյալների միջոցով աբգար թակավորին այդ նամակներով խոսք կտալով որ պետք է այցելեն արաքյալները եւ պետք է հիմք դնեն քրիստոնեությունը եւ գրիգոր լուսավորիչը բառեց մեր եկեղեցու կանթեղը որպես պետական կրոն հర్చակելով առաջին աշխարհում ուրեմն մենք այսօր ոչինչ չունենք եւ որպիսի այդ հնությունը չկորցնենք այդ Անտելի չկործնենք, մենք պետք է պայքարենք։ ունենալու համար ապագա։ Ամեն բար եւ խաղաղաշիքի բոլորին խնդրում եմ տարածեք, սպրեք եւ շերարեք այս սուրբ կեդերը։ Որպեսզի մազ մհազար մարդիկ մեզ դիտեն, ձեր դրական լայքերով եւ բարի գրառումներով բարձրացեք այս նյութը։ Խաղ եւ հանդիպենք նորից։